Mi ban կարող եմ նշել, որ այս պատերազմի դադարեցումը անհնարին էր։ Տեսեք, եկեք երկրներին ինչ ասենք, դաշնակից է, դաշնակից չէ, ՆԱՏՕ-ի է, Եվրոմիությունն է, կապ չունի։ Այս գործողությունները իրենց ծավալով այնպիսի գործողություններ էին, ռազմական գործողությունների վերաբերել եմ ասում, որ դրանց հնարավոր էր կանգնեցնել ոչ թե պայմանագրերով, ընդ որում երեք պայմանագիր եղե, որոնք որ երեք հրադադարի պայմանավորվածություններ են եղել, որոնք որ չեն իրականացնել, եւ ամսի 9-ի համաձայնությունները ոչ մեկ երաշխիք չուներ, որ կիրականացվեն։ Դրա երաշխիքը միակն է եղել։ Դրա երաշխիքը եղել է խաղարարների կամ խաղությունը պարտադրողների կամ խաղապահների ներկայությունը, այսինքն ուժի ներկայությունը թատերաբեմում, երրորդ ուժի ներկայությունը թատերաբեմում։ Դա է եղել միակ կանգնեցնելու գրավականը։ Բնականաբար ուզում իսկ մնացած, այսինքն ռազմական գործողությունների ընթացքում, են որ Աբիզույուս գավարից պրավդու ի տոլկա պրավդու, շրաժանշում պարոն Սանսարը, չմորանակ այդ հարցը տարձը։ Միշտ հարց կարա ծանվի, բայդ երորդ ուժի արկայությունի չէ ավելի շուտ չեր պարտադրվում։ Ինչու հենց ամսի 9-ին, ինչու դրանից առաջ չկար այդ ուժը, կար և բոլորը խաղում էին։ Բնականաբար այդ հարցերի ուսումնասիրությունն է նաև հանձնաժողովի խնդիրների մեջ հասկանալու, դրա համար միայն ռազմականը չէ։ Հատ վերջի հարց տամ ու մնացածը թողեմ փակն, էլի եթե կարելի է։ Սպառազինության ձեռքբերման հետ կապված խոչընդոտ եղել է այլ երկրների հետ սպառազինության ձեռքբերման հետ կապված, կամ այդ խոչընդոտը արդյոք ոչ թե ուղիղ այլ եղել է հապկանդամ լինել այլ երկրների մոտ, նմանատիպ աշխատանք դուք անձամբ տարել եք այլ երկրներից սպառազինություն ձեռք բերելու համար։ Շնորհակալություն։ Ահա Սանսարյան, շատ շնորհակալ եմ այդ հարցի համար։ Այլ երկրներից ձեռքբերումների սահմանափակումները ես կանվանեի շահարկում։ Մենք հապկանդամ էինք և մենք ձեռքբերումներ էինք կատարում ՆԱՏՕ անդամ, Եվրոմիության անդամ երկրներում։ Ինչպես նշեցի, ամսի 26-ին ես գտնվել եմ ՆԱՏՕ անդամ, Եվրոմիության երկրում, որտեղ վարել եմ համապատասխան բանակցություններ։ Մինչ այդ մատակարարումներ են եղել այդ երկրներից, որևիցե սահմանափակում գոյություն չունի, դա միֆ է։ Հապկանդամակցությունը չի խոչընդոտում։ Ուրիշ հարց է, թե կա օպերատիվ համադրելիություն, այն սպառազինությունները, որոնք որ համադրելի են, մենք ձեռք էինք բերում, որոնք որ համադրելի չէին, դրան հատուկ պատրաստություն էր պետք անել, այնտեղ կային դժվարություններ, բայց դա էլ էր հաղթահարվում կամաց-կամաց։ Դուք պետք է ուղղակի ինձ հավատաք, և դա փաստեր են,